Վետերաններին բնակարանով ապահովելը Միացյալ Նահանգների կառավարության համար կարևոր խնդիր է։ Այսօր հազարավոր վետերաններ անհամբերությամբ սպասում են այն երջանիկ օրվան, երբ ապահովված կլինեն բնակարանով։ Շուտով Գլենդել քաղաքում, հենց այս վայրում վեր կխոյանա նոր շենք, միջազգային բոլոր չափանիշներին համապատասխան հատուկ վետերանների համար կառուցված։ Միացյալ Նահանգներում ներկայում բնակվում են 70,000 անօթևան վետերաններ, որից միայն 10%-ը Լոս Անջելեսում։ Շատերի համար մատչելի բնակարանով ապահոված լինելը տարիների երազանք է։ Անօթևան վետերանների համար նոր շենքի կառուցումը հսկայական նշանակություն ունի։ Մենք շատ ուրախ ենք և շնորհակալ։ Շինարարական աշխատանքների մեկնարկը մեծ ոգևորությամբ ենք ընդունել։ Այս կերպ վետերանները հնարավորություն կունենան բնակարանով ապահոված լինել։ Միացյալ Նահանգներում վետերանների համար թիվ 1 խնդիրն այսօր մատչելի բնակարանով ապահովված լինելն է։ 2 տարի անց Գլենդելում շահագործման կհանձնվի վետերանների նոր շենքը։ Օրենսդիր և քաղաքային իշխանությունների ներկայացուցիչները սա մեծ ձեռքբերում են համարում։ Նոր շենքը բաղկացած է լինելու 43 բնակարաններից, բոլոր հնարավորություններով։ Գլենդելի քաղաքապետը նույնպես վետերան է։ Ասում է, այս կերպ մենք օգնում ենք այն մարդկանց, ովքեր անցնելով դժվար ուղի կարողացել են ծառայել հանուն հայրենիքի բարգավաճման։ Այս շենքի կառուցումը վետերանների համար հսկայական կարևորություն ունի։ Ներկայիս տնտեսության պայմաններում շատ վետերաններ այսօր աշխատանք գտնելու և բնակարանի համար վճարելու բարդ խնդրի առջև են կանգնած։ Միացյալ Նահանգների կառավարությունը պետք է անի հնարավորը, որպեսզի մենք չունենանք անօթևան վետերաններ։ Այս ուղղությամբ իրականացվում են աշխատանքներ, որոնք սակայն դեռ բավարար չեն։ Շենքը ուրեմն նախատեսված է վետերանների համար, սակայն դա չի նշանակում, որ միայն վետերանները կարող են այստեղ մատչելի բնակարաններ ստանալ, պարզապես նշանակում է, որ վետերանները ստանալու են առավելություն, տները ստանալուց, այսինքն հերթագրման մեջ, որպեսզի ծրագիր իրագործվի ցանկացած մատչելի շենքի իրագործման համար քաղաքը ինսենտիվներ է առաջարկում, այսինքն մենք կոնկրետ գումար ենք հատկացրել ամեն բնակարանի համար, որքան գիտեմ մոտ 100,000-ի չափ, 100-110,000-ի չափ, ամեն բնակարանը, որ կառուցվելու է, քաղաքի իր գրպանից է վճարում $100,000 ծախսը։ 18 ամիս հետո աշխատանքները ավարտված կլինեն։ Շենքում կարող են բնակվել վետերաններն իրենց ընտանիքների հետ։ Շքեղ այս կառույցը ճարտարապետական լուծումներով համապատասխանեցվելու է Գլենդելի արտաքին տեսքին։ Գլենդելում մատչելի բնակարանների մեծ պահանջ կա։ Քաղաքային իշխանությունները տարբեր ծրագրերի միջոցով փորձում են լուծել խնդիրը։ Արմինե Ամիրյան, Ռոբերտ Խաչատրյան, Արմենիա հեռուստաընկերություն, Միացյալ Նահանգներ։